Ադրբեջանը դարձել է դաշտում հաստատվել ասել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է համանախագահ դիմենան, արդյոք այս հարցը կարող է երբևէ մնալ առանց եւ արդյոք նախապայմանը որպես կարող են դա ներկայացնել։ Չգիտեմ, ես աբսուրդ բաներ չեմ մանրանում, դա աբսուրդ է Հայաստանի Հանրապետության։ Ես Ալիևի խորհրդականին չեմ մեկնաբանում, որովհետև նա չգիտեմ ու մասին է խոսքը, երկրորդը ես չեմ պետք խորհրդականին մեկնաբանել, երրորդը ես համարում եմ, որ տենց անվերջ կարելի է տենց ինչ-որ բաներ առաջարկել, ես էլ կարծում եմ, որ Ադրբեջանը չափից շատ զինվում է և ուզում եմ հասկանամ, թե ում դեմ է զինվում, որովհետև նույնիսկ իրանց այսօրվա ունեցած զինապարկի պարագայում Հայաստանի հետ պատերազմի համար այդքան զինանոց պետք չի։ Պետք է հասկանալ, ում հետ է պատրաստվում պատերազմել Ադրբեջանը, և անկեղծ ասած Հայաստանի Հանրապետության պաշտպանության և Հայաստանի Հանրապետության բանակի հարցը վերաբերում է տվյալ երկրի իշխանություններին, այլ ոչ թե որևիցե երկրի։